Շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչև հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube անալիքից, սեղմեք զանգակ, դրեք լայք, կիսվեք ձեր ընկերների հետ, քանի որ իմ հաղորդումը չի ներկայացնում որևէ քաղաքական ուժի տեսակետ, իմ հաղորդումը անկախ է, ես անկուսակցական եմ, ես պատկանում եմ միմիայն Հայաստին։ Եվ խնդրում եմ բոլորիդ գրելուց փորձեք ավելի հետաքրքիր և ճշգրիտ բաներ գրել, քան թե հիմարություններին զոր տալ կամ չհասկանալ իմ խոսքի տեքստը։ Հիմա կսկսեմ առաջինը նրանց, ովքեր անընդհատ գրում են ինչ անենք, ինչ անենք։ Ուրեմն առաջինը, եթե դուք անընդհատ հարցում եք ինչ անենք, պարոն Թադևոսյան, ինչ անենք, ոչ մի բան չես ասում, բամբասանք ես միայն անում, այսինքն ներկայացնելով երկրի կարևորագույն հարցերը, բարձրաձայնելով, դա համարվում է բամբասանք, ուրեմն տեսեք, ուզում եք ինչ-որ բան անել ազգի համար, ասել եմ ու կրկնում եմ, որտեղ ուզում եք ապրեք, դուրս եկեք ձեր պետական չինովնիկի մեքենան ունեցվածքը ջարդեք, կամ եթե ավելի խիզախ եք, սպանեք, որտեղ այդ պետական չինովնիկը ծառայում է Հայաստանի Հանրապետության դեմ, ծառայել ու ծառայում է 34 տարի։ Հասկացաք, ընդունեցիք առաջարկս, դե արեք, երբ որ կանեք, գյուլնարա թուրքական անունով հայ կանայեք, կամ ինչ-որ ռուսական անուն ազգանուններով, կամ Ռուսաստանում հայերեն անուն ազգանուններով ռուսի տակ պարկած կենդանիներ, երբ որ կանեք, այդ ժամանակ կզանգեք, կասեք, թե ինչ անենք, ինչ անենք, այտենց է չհասկացանք, հասկացաք, թե փորձեք, մի անպայման վերցրեք Նիկոլ, որ կարմիր բերետներով փակված է, վերցրեք ցանկացած չինովնիկի, ոչ մի քաղաքի հարկայինի պետը ախրանեկով չի, գնացեք ավտոն կանգնածա, ջարդեք ավտոն կանգնեք, ասեք լավ եմ արել, դու երկրի թալան չես, եթե այդքան հասում եք, ինչ կասեք կանենք, դե արեք։ Ուզում եմ նախ առաջինը խոսել, այն որ երեք գրում էիք մեղրում, ոչ մի բան չեն հանում և այլն չեն հանում, արդեն կան տեսանյութեր, վիդյոներ և նույնիսկ դավաճանական նիկոլական իշխանությունը պաշտոնապես անդրադարձավ ինչի է փակվում մեղրիում օպտիմալիզացիայի կամ որևէ անվան տակ պետական հիմնարկությունները։ Դատարանի շենքի փակումը բացատրում են, որ միայն բանինը չի, մեղրունը չի, բնականաբար տականկություն անելու համար միայն մեղրունը չեն փակի, փակել են Արտիկի, Աշոտկի, Սիսյանի և այլն, և ասում են ելնելով եղանակային պայմաններից, որ այնտեղ էլ դատավոր չի եղել, կխնայենք մենք, որ փակ մնա որոշ ժամանակ շենքը 200 միլիոն դրամ, 200 միլիոն դրամ խնայում եք դատարանների շենք փակելուց, բայց մի հատ պատերազմ տեսած, կորցրած Արցախ երկրի համար 500-600 միլիոն կամ միլիարդ ծախսում եք, որ ձեր համար պարգևատրում, տակ, հենա այլենյը էլի պարգևատրում է, տվե ազգային ժողովի իր այլասերված խմբերին, որ Նիկոլիկ պաշտպանում են, հա, 800 միլիոնի պարգևատրում եք տալիս չեղած, չճանաչված, որբանոցից բերված, այլասերված, բռնաբարված թուրքի կողմից մասաներին դնում եք իշխանության, դրա համար 800 միլիոն եք տալիս պարգևատրում ամսական, 3-4 ամիս չպտի գործեն դատարանները, եթե օրենքը դա է, ոչ թե դուք որոշել եք այդ տարածքը հանձնեք, դա որակում եք 200 միլիոնի օգուտ, հա, 200 միլիոնի օգուտ եք անում, որ ալենի համար 200 միլիոնանոց ավտո գնեք, 168 թե 200 հազարանոց զրահապատ մեքենա եք գնել ալենի համար, եթե քանի միլիոն է, 100 միլիոն, ուրեմն ամբողջ Հայաստանի 7 տեղի դատարան չի աշխատելու, որ ալենը մեքենաների ակերը փոխի, հա, տենցա դուրս գալիս։ Լեկտիության երադրական աստիճանը դավաճանների այն խմբով, որոնք միշտ եղել են իշխանության, հիմա էլ փորձում են ցույց տան, թե վայ, տեսեք, տեսեք, մենք այդ իշխանության հետ ոչ մի բան թալան չենք արել, մենք ոչ մի բան չենք արել, դի Նիկոլն անում, լուրջ եք ասում, դուք թալան չեք արել, դուք չեք պահում այդ մարդկանց, Շարամանը Օղլին, ով է պահում, Նիկոլն ու Արայիկը ձեր ծուրբերան բերին դրեցին, չէ, Նիկոլը ձևականորեն իբր Շարաման Օղլիի հետ կապ չունի, բայց Արայիկի մորքուրի տղեն ինչն է, աղբորը դրեցիք պետնախարար երկիրը քանդելուց հետո, հիմա այն նոր տեղեկությունը հետ է, որ այդ պետնախարարը ամեն ինչը ծախել է, ընտանիքին տեղափոխել է, ինքն էլ փախնում է Գերմանիա, ուրեմն ուշադրություն բոլոր Գերմանիայի հայերին և Եվրոպայի հայերին, ովքեր հետևում են ինձ, նկարը կսել եմ ես, չխփեք Արթուրը Հարությունյան,
Արայիկի եղբայրն է, Արցախի պետնախարար, բոլորդ նկարը կտեսնեք։ Որևէ քաղաքում տեսնելով այդ մարդուն կամ տվյալ կոնկրետ ունենալով ոչ թե սխալ ասեք, ասենք հասելա օրինակ եմ ասում Ֆրանկֆուրտ, տեղը չգիտենք, էսի չգիտենք, կոնկրետ տեղեկություն ունենալու դեպքում հանձնեք ինձ, տեսեք նման տականքները ոնց են օրինական ճանապարհով երկիրը դավաճանելու համար պատասխան տալիս, օրինական ճանապարհով։ Ես ոչ խուլիգանության եմ գնում, ոչ բան, օրինական ճանապարհով ոնց են պատասխան տալիս հայրենիքի դավաճանության համար։ Այդ բոլորիդ մեջ թվում է, թե վայ, Նիկոլը, էսի, էնի, Արայիկը եւ այլն, հա, էսի կեսը դավաճանը, կեսը չէ։ Դե ասեք, այդպես լուրեր ասեք, ես օրինական կերպով այդ մարդուն այն վիճակի հասցնեմ, որ ինքը ընդհանրապես մոռանա իր գտնվելու վայրը։ Ընդհանրապես այդ տեղափոխած փողերն էլ հետո ոչ մի Արցախի պետպաշտոնյա չի դատվել։ Արցախից բերել են հսկայական քանակության փողեր ու տակով են անում, ու այսօր Երևան ընկած օբյեկտներ ու բաներ են անում գործ առնել, առնում որ գործ տնեն, ու այդ դրանց ոչ մեկին դատ չի ասնում, երկրում ազգային անվտանգություն ու բան էլի կրկնում չկա, ներքին գործերը։ Էլ չասեմ, որ ներքին գործերի նախարարի ամենաանպատասխանատու հայտարարությունը, թե Հայաստանում կորել է 44 օրյային 17,000 ավտոմատ, այսինքն դուք զորակոչել եք ընդամենը Հայաստանում ներ 44,000 զինվոր, Արցախն էլ ուներ 12,000 զինվոր, ասինքն ամեն հիճը երրորդ ավտոմատը կորել է։ Բա դուք ինչ էիք անում այդ 17,000 ավտոմատը, որ կորել է, եւ որտեղ եք այդ ավտոմատները տվել։ Միջալոց թշնամիները օգտվելով ներքին գործերի նախարարի ինադու, ոչ թե միամիտ, ինադու հայտարարած այդ բլթոցից, որը Հայաստանի դեմ է, ամեն ինչ անում են, որ այդ ավտոմատների գործը գցեն տերորիստների վրա ու տերորիստների մոտ հայկական կոդերով ավտոմատներ հանել։ Այդ էլ ձեզ նվեր, հեն արդեն սկսել են տարածել ինֆորմացիա, որ Հայաստանի ավտոմատները հայտնվում են տերորիստների ձեռքում, որտեղ աշխարհի տարբեր մասերում սպանում են մարդիկ։ Կոնկրետ հայտարարում են Իսրայելի Գազային։ Ինչի համար Իսրայելի Գազային, որովհետև եվրոպական եւ ամերիկյան երկրները թեկուզ ձևական պաշտպանում են Իսրայելին համարելով Համասի տերորիստ։ Էս է Հայաստանի ներքին գործերի նախարարի ուսածը։ Հա, սենց եք երկիր պահում։ Խայտառակության գերադրական աստիճանի վրա հասած երկրի կործանումը միտեղ, մյուստեղն է ժողովրդի կործանումը միտեղ։ Իմիջալուց խոսքս հիմա վերաբերում է կոնկրետ Կրասնադարի մարզի հայերին։ Սպանվել է հումորիստ Ամիրյանը, ազգանունը Գևորգյան էր, գալիս ծանր չեմ հիշում, լարված էի, Գևորգյան կարծեմ։ Սպանվել է ադրբեջանցու կողմից։ Հիմա կասեք, Արթուր Ռասուլովը ադրբեջանցի չի, դաղստանցի է, ես այն է, ես այդ մասին տպել եմ։ Արթուր Ռասուլովին միանգամից պաշտպանության ամեն ինչ են առաջարկել, Նովստի ԱԶ-ը եւ ամեն ինչով։ Հավատացեք, եթե նա լիներ դաղստանցի, այսպիսի աժոտաշ չէր լինի։ Եվ երկրորդը, սկսվել են ռուսական տականք լրատվականների օգնությամբ Հայաստանի տականք լրատվականները սևացնել հայ տղային, ասելով իբր թե մտել է սրճարան, հայոյել է Արթուրին մայր, իսկ սրճանի անվտանգության ծառայությունը հանել են դուրս, ասել են գնացեք ձեր հարցերը լուծեք, եւ միջալյոց դա Ռուսաստանում ընդունված ձև է, հանում են դուրս, կարևորը իրենց մոտ չմեռնի, եւ Արթուրին սպանել են Ամիրյանին։ Դե ձեզ տեսնեմ Սոչի հայր, այդքան դուխով, գողական, խփող, այսեն կրիմինալ է սանով, Արթուր Ռասուլովին իր թիմով կկարողանանք մորթել, բարեկամներով, ընկերներով կկարողանանք բոլոր ադրբեջանցիներին վտարել։ Չէ՞ որ Կրասնադարում ասում եք մեր դեմ խաղ չկա, դե տեսնեմ ձեր դեմ խաղ կա թե չկա, այդքան կարակ թե չեք կարա, թե վազելու եք մտնեք FSB-ի ու Պուտինի տակ, ասեք բրգի մեզ, ադրբեջանցիներ եկան, ոնց որ Ղրիմի հայերն էին արել այլանդակի ձևով, 44 օրյայից հետո տոնածառի մոտ երեխեք եկել են, երկու հատ ադրբեջանցի մոտ է վիրավորել են, փոխանակ տղամարդիկ հավաքվեն գնային բերանները ջարդեն, վազելով գնացել ոստիկանության, ասեն փերգեք մեզ, թուրքերն եկան, դրանով էլ իրենց համարում էին հայ, այսինքն լեկտույցապ ապրելու միջոցով։ Դե պիտի անեք, ուրեմն դու կոտորվելուն արժանիք, եթե ձեն չեք անելու այս տղայի ամեղմա, իմիջալոց վերջին 3 օրվա մեջ երկրորդ մահն է հայի Կրասնադարում։ Սա միտումնավոր, թե պատահական, պատահական բաներ չեն լինում, միտումնավոր։ Այնտեղ, որտեղ հայերը շատ են, այն մասին, որ խոսում էի, որ այդքան ռուսի տակ եք մտնում, սկսելու են կոտորած անելը ձեզ, այն որ թուրքերի հետ խոսացած են, որ
հետ բերեն իբր թե չերկեզներին իրականում հայերին նեղելու համար, բիզնեսները ամեն ինչը հայի դրածը խլելու համար, դարերով հայերը չարչարվեցին այդ ոչխար տեղից, ստեղծեցին ընտիր կուրորտներ, բնակելի վայրեր, հիմա մտցնելու են մամեդականներին, հայերին ջարդելով անեն։ Ասասներս տեսնում եք, որ հաթաթ լինում է։ Ես երբ եմ ասել դա 8 ամիս առաջ։ 8 ամիս առաջ բացեք հաթաթնեք։ Տեսնում եք, որ քիչ-քիչ գալիս է։ Դե հելեք դեմները կանգնեք, եթե այդքան կակ։ Միջազգային կարգի հանցագործներ ունեք այդտեղ։ Պետական մակարդակի հանցագործներ ունեք, որ Ռամզան Կադիրովի հետ էր բան անում, մրցում։ Դե հանեք։ Դե սպանեք, օրենքով այդ լուրը մեզ չպետք է հասնել։ Մինչև հասնել այդ լուրը Հայաստան կամ Գերմանիա, արդեն պետք է Ամիր Ռասուլովին ցուցադրաբար ծովափին են լաստշկա հյուրանոցի մոտ կախած լինեիք։ Եթե սխալ եմ ասում, ասեք սխալ եք։ Պետք է ցուցադրաբար կախած լինեիք։ Սոչիի հանցագործ հայր, ձեր համար Ռասուլ, այդ Արթուր Ռասուլովին գտնելը քանի վարքյանվա հարց էր։ Ես հատուկ եմ դիմում, որտեվ այդտեղի մարդիկ ճանաչում են իրենց էլ ուղիղ դիմում են։ Սոչի հայր անունով չեմ ասում, կրիմինալ, ձեր համար քանի վարքյան էր պետք Արթուր Ռասուլովին գտնել։ Ավելի շուտ, քան ոստիկանությունը միջալոց չի գտել, հայտարարել է հետախուզ։ Լա։ Սա էլ հարցի մյուս կողմը։ Օրական երկրի վիճակը կցվում է տարբեր տեղերում, հայերին սկսում են ճնշել բոլոր տեղերը, քանի որ Հայաստանի ղեկավարը կրտածուլ է, բնականաբար ժողովրդի մեծ մասն է կրտածուլ պաշտպանում, Ռուսաստանում գտնվող հայերը կրտածուլի պես պատկանում են Պուտինին, ովքեր որ պետք է կարանան որևէ բան անեն։ Ռուսաստանի օլիգարխ հայերի ոչ մեկի ձայնը չի ելնում, ոչ մեկ ընդհանրապես ձայն չունեն, չոքած Պուտինի նկարը խփած ամեն օր աղոթում են, իսկի բիզնեսմենների մեջ չեն երևում ինչ են անում։ Միմիջալյոս նայել եմ Ռուսաստանի հարուստների ցուցակը, հարուստների ցուցակի մեջ 10 շիրի սամոն գնացել է, հասել է այսին որտեղը, 40-ն, 50-ն, 60-ն, մնացածներ չասեմ էլ, կորել են ընդհանրապես, ցնդել են։ Գիտեք ինչ է նշանակում, նշանակում է մենք երկիրը ամեն ինչը կծախենք բոլորովս, մենակ մեր ունեցվածքին չխփենք, Պուտին ծածաճան, ոտնե դլվան ջուրը օրենքով խմենք, կեսն տանք մեր տան անդամների։ Չկան են Ռուսաստանի դեմքերը, ոչ մեկ չի մնացել։ Այդ մեքենաների, ֆիրմաների, բաների տերերը, այդ ավակումյանները, որ թուրքերի հետ ախպերություն են անում, Քոչանի տղեն, որ բանի հետ, թուրքերի հետ քավոր սանիկ են, որ պիտի գան Հայաստանում ղեկավար, քավոր սանիկների հետ փայեն, այդ ոչ մեկ այդ բան չի ասում Մոսկվայում։ Հա, գնում եք Մոսկվայում ուտում խմում եք թուրքերի հետ, թե դա չի եղել Ավակումյանի ներկայությամբ, այդ էլ չի եղել Քոչյան Սեդրակ, թե ռեստորանի անունը ժամը վիդյոն կցե մեջ, որ հավատակ, էսենց են անում, որ երկիրը սենց ալում։ 34 տարվա մեջ թուրքական իշխանություն ենք տեսնում դրա համար։ Իսկ ով ասում է ինչ ես խորհուրդ տալի, խորհուրդելի կրկնում եմ ու տալիս եմ։ Կարակ գնացեք ձեր ադմինիստրատիվ ղեկավարին սպանեք, կամ ունեցվածքը ջարդեք։ Դրանից լավ բան, որ տեսնեմ, որ գոնե մեջներդ մի հատ ցայն կա։ Ես միտումնավոր կերպով շատ լավ խնդրանքով կլռեմ զոհված ծնողների պավածքի մասին, որովհետև ամեն մարդ պետք է մտածի, եթե ինքը լներ այդ դեպքում իշքաներ, ես ձայնս կկտրեմ, բայց պահվածքի մեջ շատ էլի տարօրինակ բաներ կա։ Ոչ բոլորի, բայց 80%-ի։ Կլռեմ այդ հարցը։ Հիմա կգնամ մեր հարևան ոչխարապետին, որը Եվրոպային և Ամերիկային այնպիսի պատասխաններ է տալիս, ու ինձ թվում է, այս ամբողջը սպասում են մինչև ամսի 7-ը անցնի արևմուտքը, որովհետև այս ձևով անարգել արևմուտքին, սա լինելիք բան չէ։ Անարգել այս ձևով բաց տեքստով արևմուտքին, Ֆրանսիայով, Ամերիկայով, Եվրոպայով, բոլորով, սա ժորջն, ինչ ասեմ ձեզ, սա, եթե Եվրոպան կուլ տվեց Ալիևի այս խոսքը, ուրեմն Պուտինը առավոտ, եթե գնդակոծի Գերմանիայի ցանկացած քաղաք,
Ֆրանսիայի ցանկացած քաղաք, Մեծ Բրիտանիայի, Լեհաստանի եւ մնացածը ատոմային զենքով խփի Ամերիկային վերացնի բոլոր քաղաքներ՝ Նյու Յորքից, Լոս Անջելոսով, եսիմ Հյուստոնով եւ այլն, արժանին։ Արժանի, որովհետեւ եթե նման այլանդակ այլասերվացին պատասխան չեն տալիս, նա ավելի է լոճում։ Տեսեք, Նիկոլը պատասխան չի տալիս Ալիևին, Ալիևը արդեն ասում է Հայաստան չկա։ Իսկ Նիկոլ Փաշինյանը 29800 քառակուսին, որ ինքը գոռում էր դամեր ճանաչված տարածքն է, հիմա էլ չի ասում։ Չի ասում եւ վերջ։ Ասում Ալիևի հետ ես ողջունում եմ իրան, ինչ էլ ասի, հետը կնստեմ կխոսեմ։ Ես ասել եմ, դա մի հատ բուտկա Իջևանում, որտեղից ոչ ու բարով ծնվել է դա, Իջևանում, որտեղ Նիկոլին մինչև հիմա աստվածն ընդում, թող ոչ մեկ չասի այդպիսի բան չկա, որտեղ Նիկոլես դավաճան վիճակում մտնում է, ինչ որ մեկի հարսանիք, բոլորը գոռում են վարչապետ, վարչապետ, ոտու զռնգած։ Էդ էլ չկա, էդ էլ հո Իջևանից է եկի ինֆորմացիա։ Ու այս ամբողջում մեր Իջևանում մի հատ բուտկա տան վրեն գրած լինի վարչապետ Նիկոլը Երջանիկ կապրի, Սեմուշկա գծախ։ Ունենք հաջորդ լուրը Ադրբեջանից, որտեղ հրդեհները բավական կրտին, անգամ եմ ասում, ոչ թե տարօրինակ, այլ շատ լավ ձևով երևում է։ Պայթել առած գործարանը կրկին Շիրվանը, իմիջիալով սա 5-6-րդ անգամ է պայթում Շիրվանի առած գործարանը, զենքի 155 մմ-անոց բանի մինամյոտի, ականամետի արտադրության գործարանը, ու ասում են մարդ չի մահացել։ Թող անընդհատ մահանան ու ասեն չի մահացել։ Ես ուրախ եմ, որ անընդհատ թոպայթի իրենք ասեն վիրավորեն, բայց գործանի պայթունը, որ նկարել են մոտապես 3-5 կիլոմետրից ծուխին շպարտության արելու, հաստատ այդտեղ հնարավոր է մի քանի տասնյակ, եթե ոչ 100 մարդ մահանա, ոչ թե 2 հոգու թեթև թեթև վիրավորվել։ Թողը տենց էլ լինի, թող երկար շարժը լինի, իրանք գրեն 40,000 մեռը, թող բան լինի, դու ասա, զավոդը թող պայթի, իրանք ասեն մարդ չի մեռը, կողքը փոշենք վառը եւ այլն։ Ես համաձայն եմ, ինձ իրանց գրած ոչ թվերն է հետաքրքրում, ոչ բան, կարևորը որ իրենք դրան հավատան, թող մեռնեն, թող հավատան, որ մարդ չի մեռը։ Եվ նույն հաջողությամբ Բողոքյան արտահայտում, թե Հայաստանը կարտեզները սխալ է տվել ականների, այսօր էլ Միրզոյանը, որ կիսահայա խաղն կիսաթուրք, հայտարարեց, որ գիտեք ինչ, այդ գործը, այդ Արցախի ականները, որոնք հիմա հանձնվել են իրենց սամանի վրա, դրել են ադրբեջանցիները, որ ես Միրզոյանի հետ եզակի անգամ լինում համաձայն եմ, որովհետև այն ժամանակ էլի Արցախից, որ ծանր վիճակ էր, Մարդակերտի շրջան մինչև վերցրել էին, այդ արանքը բոլոր ականները դրվել են ադրբեջանցիների կողմից, հայերը լրիվ չէին տիրապետում այդ ականների քարտեզին։ Եվ վերջապես մեր հայերի դրած ականներն են, մենք չենք տիրապետում, որտեղ այդ ական դնողների մեծ մասը մահացել է եւ մենք չենք դրել քարտեզով։ Մենք քարտեզով ական չենք դրել, այդ պայն որտեղ զորքերը կային, պիտի գային, հարցակումը սպասվում էր, այդտեղ ական են դրել ու թողել եկել են ամեն գումարտակ իրենը, ամեն ջոկատ իրենը։ Այդպես եղել է ու անկապ դրվել անենց, դրվել է այն ձևով, որ պայն, որ տվյալ սակրավորը համարում էր ճիշտ, որը տես կգան, վերջ։ Նեսոր թող դրա համար բան չանեն, ու Արցախում դեռ չի վերջանալու է մահերը։ Մահերը Արցախում ադրբեջանցիների հազարապատկվելու է, այս խոսքս կհիշեք։ Ուզում եմ նույնը ասել Թուրքիայի համար, որ Թուրքիայի այս գորգռոսնեի միջալոց ՆԱՏՕ-ի հանդեպ տեղի ունեցած աժոտաժը Թուրքիայի կողմից սարքած եւ Հունգարիայի շատ հետաքրքիր վերջավորություն առնանում, ես ասեցի, չէ, Եվրոպան համբերատար, բայց մի օր պատժելու է։ Առաջինը Հունգարիան զրկեցին Եվրոպայում ցայնից, հաջորդը զրկելու են Ադրբեջանին, վաղը քննարկության են դնում, որ Եվրոխորհրդանում զրկեն, իսկ Հունգարիան ընդհանրապես շուտով կարող է եւ ՆԱՏՕ-ի մեջ եւ Եվրոպայում ցայնից զրկեն, իսկ եթե շարունակի նորից վատպայել, հեռացնեն Եվրոպայից կամ վրա սանկցիա դնել, որպես Եվրոպայի անդամ, որը անընդհատ դեմ է դուրս գալիս Եվրոպային իօգուտ ռուսի, թուրքի, դրա համար էլ նրա վրա սանկցիա են դնելու։ Իմիջիալով ասեմ ձեզ, որ այս լկտիությունը, եթե չպատժեն, եվրոպացիք մի քիչ ուրիշ դանդալոշ ուղեղ ունեն, ես ձեզ ասեմ, էլի դանդաղաշարժ հիմա արածած, դա իրենց ապրելակերպից, որ անդարդ 5 սերունդ ապրել են, դրանից է։ Նրանք չպատժեցին Հունգարիային, նույն գործը անում է Սլովակիան, Սլովակիան հիմա փորձում է ռուսական խաղեր տալ, դրա համար նոր արտնացան ու սկսում են պատժել Հունգարիային, որ Սլովակիան հանգարծանանքից դուրս չգա։ Եվ ինչ վերաբերում է այդ պատժելուց հետո ինչ կլինի Հունգարիայի ու Ադրբեջանի հետ, մենք կտեսնենք ընթացքում։
Ելի եմ կրկնում Եվրոպան դանդալոշ, լավ ապրածությունից այն հարուստի պապե-պապ, որ ապրում են թոռները ռախիդ են ըլնում, ոնց որ գորիկի թոռներ, այդ նույն վիճակն ըլնում։ Երբ որ շատ են լավ ապրում, դարերով այդպես եկելա, ակտիվ չեն լինում, պասիվ զղկվողներ, մի սերունդ, հինգ սերունդ հետո դառնում են դանդալոշ։ Նույնն է սա է։ Հիմա Թուրքիան այդպես լսում են Ադրբեջանին, նոր հասկանում են, որ երբ պիտի պատասխանվի։ Ինչ վերաբերում է Թուրքիային, որ ասում են, վերջ, սենց Ռուսի հետ եւ այլն թուրքեր եւ այլն Եվրոպան գոյություն չունի, մենք նոր միություն ենք սարքելու, այո, կսարքեն։ Ռուսն ու Թուրքը ամեն ինչ կփրկնի ի վնաս Թուրքիայի, բայց ինքը սարքելու է, որտեղ իր ճանապարհը ինքը էսպես է տեսնում։ Ժողովրդին պետք է պահել մի վիճակի մեջ, որ Եվրոպան մեջ չի օգնում, ծեր կյանքը վատ է, որովհետեւ Եվրոպան չի օգնում։ Ոչ թե ես եմ գողանում պատերազմներ, այլ Եվրոպան չի օգնում։ Իսկ սրա համար պետք են կոնկրետ արճակատումներ, որը Թուրքիան տանում է։ Իսկ արճակատման վերջը լինելու է տնտեսության քանդումը եւ ռազմական կոնֆլիկտը սամանի վրա, որևէ երկրի հետ առաջինը կարող է լինել հենց Հունաստանի հետ։ Էլ չասեմ, որ չի բացառվում նաեւ Բուլղարիայի հետ։ Ասենց էս իմացել։ Մնացածը հայտնի չի։ Շառնակելով ասեմ, որ ռուսական փողը որ փագին, Թուրքիայում անկումը այսքան արագ չեր եղել, ինչքան ռուսական փողից։ Եվ սա արևմուտքի ամենաճշգրիտ որոշումն է, որտեղ ռուսական փողի անկումը ժողովուրդ չէ։ Իրանք ապացուցենցի, թե թուրքն ու ռուսը ինչքան իրար կապած են։ Հենց այս պայի դրությամբ, ասում եմ, մինչև հաղորդում վարելը 30.3 տարավ։ Այսօր արդեն 0.3% անգնում կուրսը։ Այն օրերին ենք մեր 0.1, 0.01, 0.05, հիմա անգնում է օրական 0.3%։ Եթե հիմա ֆռասեմ, կարող է 31.2 լինի, միջալը ցես ասում եմ միջազգային բորսայի թվերը, ոչ թե Թուրքիայում տեղի ունեցող արկուվաճարկը, որը 3-4 լիրայի տարբերություն է տալիս, եթե ոչինչ։ Միջազգային թվերից ես ասում եմ միջազգային բորսայի թվերը։ Ես չեմ միանում Կոնստանտինոպոլսի կամ Անկարայի որևէ մի չենջի տարադրամի փոխանակման կետի, որ տեսնեմ ինչքան։ Էս էլ էսպես։ Շատ հոյակապ կերպով։ Իմիջայլոց հիշեցնեմ, որ 2008 թվին երբ որ փոխեցին, կուրսը 1 դոլարը 1 թուրքական լիրա էր նոր։ 2009 թվին, 2010-11 թվին դարը 1.2, 1.3, 1.4, բավական դանդաղ 11 թվին 4 տարվա մեջ ընդամենը ունեցավ 50%-ի մոտավորապես անկում 4 տարվա մեջ, բայց 11 թվից երբ որ Թուրքիան մտավ կռվի մեջ, փողը ամրացրեց, Լիբիան կոտորեց եւ ստացավ Լիբիայի նավթը, որոշեց մտնի Սիրիական պատերազմի մեջ, փող ստացավ 15 թվին Ռուսաստանի հետ եւ այլն, դրանից հետո Արցախյան քարորյան ստեղծելուց հետո արդեն սկսեց թուրքական լիրան ընկնել։ Հիշեք, 2008-ին 1, այսօր 31. 300 անգամ։ 31 անգամ, նույնիսկ 3000% է գալիս։ 31 անգամ, ընդամենը 12 տարի։ Հիշեք 2008-ին դրամի ինչքան էր, 400-420, հիմա ինչքան է, 405-407, նույնն է համար։ Պարզո՞։ Չի եղեն ենց, որ 2008-ին հայկական դրամով 400 էր կամ 500 էր 450 էր իշվորա, յա, 2008-ին հիմա պտիլներ, բան, 4030 անգամ ավել, 12500, չկա չէ այդպիսի բան։ Չնայած, որ Հայաստանը թույլ, համեմատաբար աղքատ, համեմատաբար փակված երկիր է։ Իմիջայլոց ասեմ, որ միջազգային ֆոնդերում Թուրքիայի ունեցած փողերը լրիվ վերջնական վերացման եզրին են, ոսկու ծավալը դարերը աննախադեպ քիշքանակի, չնայած այսօր աշխարհում այնպես են անում, որ ոսկի գնող երկրները տուժվում են, որովհետև ոսկին արհեստական քցելու են, հետո միջոցներ սարքեն տարբեր, թե դոլարը, թե եվրոն, հետո կսարքեն եսիմ ուրանը եւ այլն, բայց թուրքական ոսկու կուտակումը դարրել է 100 տոննա, որը ամենաչնչին թիվն է աշխարհում, 100 տոննա ոսկո, իրենց ասելով 85 միլիոն ամսական պետություն, սխայի տարակություն։ Սպասենք կործանման ընթացքում, ինձ թվում է սկսվելու է Ալիևից, որովհետև Ալիևը միտումնավոր է Եվրոպային հայոյում, միտումնավորել նրան զոհ են տալիս։ Իսկ ինչ վերաբերվում է Հայաստանի կառավարությանը, նրանք ցուցադրաբար ցույց են տալիս, որ ռուսի դեմ են, բայց լավ էլ ռուսը ասած անում են, իսկ Ալիևը թքեց արևմուտքի երեսին եւ ընդունեց ռուսաստանցային կովին փող Լավրովի տեղակալ Ավերչուկին, որ այն ջհուտ խոզը, որ բանը 3 մարտ ոնց որ կերած լինի։ Դրան ու ողջունում է եւ կնքելու են Ռուսաստանի հետ նոր ավելի լավ համագործակցված ծրագիր։ Իսկ Հայաստանի ղեկավարությունը, որ ռուսի տակ է, սա միանշանակա, որը հայտարարվեց իր իբր ռուսի տված 400 միլիոն զենքով։
որը ստերի հենդանից է, ասում եմ, իրեք հատ ռադիոլոկացիոն կենտրոն այն տվե ամբողջ աշխարհը իմացավ, 24 հատ բաստիոն են տվե 26 հատ էլ ճանապարհին, մինչև վերջի կոդը իմացան, հնդկական հրթիռները եւ այդ հրանոթները գալիս էին ամբողջ աշխարհը իմացավ ինչից ինչքան են տվել, բայց ռուսական 400 միլիոն, հա ու բոլոր իրար հետ ռուսական 400 միլիոն չկա, իմջալուց ասենց էս 155 միլիոն Հնդկաստանի հետ պայմանագիրն է եղել, Ֆրանսիայի հետ չգիտեմ ինչքան, 150 թե 200 միլիոն էլ դա եղ, բոլոր աշխարհի իմացան, բայց 400 միլիոնը զենք եկավ, չիմացան, դա ի՞նչ զենք է եկել, ու չեն էլ ասում, ոչ մեկ, այնպես որ Հայաստանի կործանման մեջ մեղավոր ենք նաև մենք, ով որ ասում է ինչ եք առաջարկում, առաջարկել եմ, դուրս եկեք ցանկացած պետական չինովնիկի ունեցվածքը ջարդեք կամ իրան խփեք, եթե այդքան լավն է, կարակ, դուրս եկեք կարմիր բերետավորներին սպանեք, կարակ, որ Նիկոլին են պաշտպանում, օգտագործեք Շամիլ Վասայևի պրիմիտիվ ձևը, Դաղստանը գրավելու համար 5 հատ ոստիկանի դաղստանցի գնդակարեցին, դրանից հետո կատեգորիկ դաղստանցի հրաժարվեցին ոստիկան աշխատելուց, որին էլ հետևեց Շամիլ Վասայևի 2000 հոգանոց զինվորների Հայաստանի երկու չափ Դաղստանը գրավել, այդպես է թե չէ, այդպես է, դրեք ուսումնասիրեք, պարտադիր մա սպասեմ Նիկոլենի կխփեմ, դու մինչև սպասես Նիկոլը կյանքում չի ելնի, ոչ մի անգամ Նիկոլը եւ նրա նմանները բաց դուրս չեն գալու կոդեն, որ դու գնաս խփես ուրախանաս, նրան պաշտպանողին վերածվ, կարաս արա, եթե չես կարելու, էլ տակը անընդհատ էշես չգրեք, ինչ լուծում եք առաջարկում, եւ ուզում եմ սրան ավելացնել մի բան, որը ես միշտ ասում եմ, անկախ նրանից, որ մեր երկրի ղեկավարները թուրք հատակ են բոլորն իրար հետ, անկախ նրանից, որ մեր ժողովուրդը ընդրում է Ստամոքսի գաղափարը եւ ծախվելու գաղափարը երկրի ղեկավարի հետ, մեր թշնամիներին Աստված պատժում է իր ձևով եւ չարժի հույսը դնել Աստծո վրա, միայն որտեղ Աստված տալիս է բանականություն ուղեղ որոշելու ձև, դու պիտի անես, ոչ թե սպասես, մինչև Աստված անի, Էրիկ Մեկն էլ էր գրել, ինչ է լինի, Աստված մեկա կպաչի, դուք ձեմ մի անեք, հա լուրջ, դուք գնացեք հացը կերեք, զղկտվեք Ստամոքսներին տվեք, Աստված ձեր տեղը թուրքին կպաչի, մալադեց ձեզ, շատ հոյակապ մտածողություն, այդ ձև էլ գնում է զղկտվելու, կայֆեր անելու, օբեկտներում լկստվելու, որ մեր տեղը Աստված կան, խոսքս ուզում եմ վերաբերել հենց բանին, Չինաստանի եւ Ղազախստանի սամանին եւ այդ Կիրգիստանի 7-1 բալանոց երկրաշարժին, որը ճաքել հասկական քանակությամբ տեղ, հողը ճաքի իրարից հեռացել է, ավերածությունների զոհերի մասին ինչպես միշտ տեղեկություն չկա, իսկ ինչ վերաբերվում է Իսրայելից եկած նորություններին, այնտեղ իսրայելական Մոսադի զինվորները ընկել են շրջափակման մեջ եւ ըստ իսրայելական տվյալների 24, իսկ արաբական տվյալների 150-ից ավելի մարդ մահացել են հենց շրջափակման մեջ ընկնելուց, ես էլ էսպես, այնպես որ անկախ նրանից ինչ կկատարվի, ոնց կկատարվի, մենք կհետևենք դեպքերի իրադարձությունների զարգացմանը, այսօր այսքանը, հարգելիներս, փորձեք լսել խոսքերս եւ հասկանալ խոսքատակերս եւ ուղի խոսքը, այն մարդիկ, ովքեր անընդհատ ասում են ինչ անեմ, խորհուրդ չես տալիս, խորհուրդը տվեցի, տեսնեմ քանի օր կտվեց խորհրդի ձերի կատարածումը, սա ինձ հետո ով տակը գրեց կհիշեցնեմ, դա ստեսություն ձեզ։